մեահից 14-րդ գլուխ գլուխ 6-րդ խոսքում Բողոսը այսպես է խոսքը ասում Օրին մտի կանողը տիրոջ համար է մտի կանում, օրին մտի չանողը տիրոջ համար մտի չի անում։ Ուտողը տիրոջ համար է ուտում, որովհետև Աստուծոս գոհանում է։ Չուտողը տիրոջ համար չի ուտում, Աստուծոս գոհանում է։ Հետա կրկին է ասում։ ասում է ուտողը տիրոջ համար է ուտում, ու Աստուծոս գոհանում է։ Չուտողը Ենել tiroch համար չի ուտում, օ ու Աստուծ գոհանում Քանի անգամ էս Աստուծ գոհացել են հացի համար, որ Աստված մնում է դեմդ։ Ամեն անգամ հաց ուտելուց հիշում ես, ասես շնորհակալ եմ Տեր, այս հացը որ տվել ես։ Եթե չես ասում, հետո էլ մի զարմացի, թե ինչի դալի այդ հանապազորի հացը։ Եթե այդ գոհությունը չես անում։ Մի հատ պատմություն կա, սիրում եմ ես այդ աշխարհիկների մոտ կրկնել, երբ որ գնում եմ աշխարհիկ տեղեր, Սպասում են տեսնեն, հա ինչ պիտի անի։ Ասենք հราวիրեն, ինչ որ միտեղ չի, չի գիծեմ, ինչ որ առիթով միտեղ է։ Էս պատմությունը պատում եմ, որ արխային աղօթեմ։ Մի անգամ մի քահանայի որոշմարտի գերի վը լսել մի մի են։ Մի անգամ մի քահանայի հราวիրում են հաց ուտելու, բայց ասում են հայր ծուրփ մենակ մի պայմանով հանգarts աղօթ չանես։ Ցեղանը չօշնես։ Կանչում են հաց ուտելու, ասում են մեր հետ դրասես հատ, բայց մի պայմանով ցեղանը չօշնես։ Կարի նստում ասենց Դե հայրս ուքնիլ սովորա, պետք է շնորհակալություն հայտնի ծիրոچից, նոր հաց ու դի չի կարա առանց կոհանալու։ Նստել է մեր քահանան։ Մեկ էլ է սեղանի տերը, որ հրավիրել ասում է, «Տեր հայր, ինչի՞ չեք օգտվում։ Նայում, նայում նայ ասում է, ворթիակս ասած, «Ախր, այնքան սիրում սեղանըս գցել։ Չգիտեմ, ստեղից օգտվում, ընդեղից, ընդեղից, թե ընդեղից։» Օշնում է, էլի, մեկը ինքը իր օշնությունն անում է, իր խաչն անում է, հասկանում եք։ Տեսեք, Ես դետի ինչա նշանակում մարդ ի, ու ներսում գոհացող սիրտ կա։ Մարդը ուզում է հասկանում է որ ով է ուզում իրան հราวիրա ցնի է ցեղանին, տերն է իրա առաջ փրել է ցեղանը։ Ոන්ց մի հատ շնորհակալություն չասի։ Հիմա դրա համար չեք թողում ես իմ օշնանքը կանեմ, հա։ Ես մի ընկեր ունեմ, ուրեմ ինքը ընտանիքով մի հատ անցանոտ իրան քաղաքում ռեստորանում նստած հացա ուտում։ Դե Ինքը սովոր է ռեստորանում կլնի տունը կլնի մենք սովոր ենք չէ օշնում ենք սեղանը օր ուտում ենք գոհանում ենք դյուց այդ սեղանի համար ասում աս սեղանը օշնեցինք ընտանիքով ձեռներես բռնեցինք իրար հետ ինքը կինը երեխաները օշնեցինք սկսեցինք ուտելը հացը կերանք վերջացրեցինք հաշիվը ուզեցին մատուցող ներկաված է ձեր հաշիվը փակել են ասում ո՞վ է փակեր ստեղից ոչ մեկ չի ճանաչում Ուրա, ո՞վ է ինձ հաշիվը փակել, աս սմա այն տղամարդը, որ ընդենս է աս այն սեղանին։ Մոտեցել էր ասներ բարև ձե, շնորհակալություն, որ ինձ հաշիվը փակել եք։ Կներեք, ասեք ինչի եք ինձ հաշիվը փակել։ Աստեր դիդես, ես իմ կյանքում որոշում ունեմ կայացրած։ Երբոր ես լինում եմ ռեստորաններում, ա որոշել եմ ամբողջ կյանքում որտեղ տեսնեմ, ինչ որ մեկը աղոթում ողնում աստ նորա ուտում, իր նոր հաշիվը պիտի փակեմ։ Լավ ա։ Ուզում ես ծրի հաց ուտես ռեստորանում, հա։ Շնորհակալություն հայտնել տիրոջը, տերը իր հրաշքը կանի։ Հա, տեսեք որտեղից որտեղ։ Կյանքում տեսបាន կմտածես, որ ինչ որ մեկը կարա տես որոշում կայացրած լինի։ Գոհանալու մեջ մեծ օշնություն կա, իրլիս։ Դրա համար միշտ պիտի գոհացող լինես, ասիմա ուտողը արսուց գոհանում է ուտողը, ճուտողն էլ։ Գիտե՞ք ինչ չի ասում։ Էս ինչ օրունեմ անգել որոշել եմ խոզիմից չուտեմ։ Իս ինչ վիճակ է։ Չի ասում, թե ուտողն էլ, ասում է, գոհանում եմ քեզ, շնորհակալ եմ քեզ, ներդի ջան։ Ճիշտ է, խոզիմից չեմ ուտում, յենթադրենք, հա։ Ես ուտում եմ, հանկարծ ծայրայողության մեջ չնգնես, չի մնացի կարելի։ Նորմալ է։ Մեգաս, մայ, ես էլ չեմ ուտում խոզիմ, շնորհակալ եմ քեզանից, որ խոզիմից չեմ ուտում, բայց հնդوشկա եմ շատ սիրում։ Էլի գոհանում ա։ Շնորհակալ եմ, որ այդ հնդوشկան դու ինձ տալիս ես։ Գոհացող սրտը այդ կարևոր է մեր կյանքում, սիրելիս։ Եու, Ուզում ես կյանքումդ ամեն ինչ ճիշտ գնա, սկսի ծիծեռից գոհանալ քո կո կյանքի ամեն օրվա համար։